Ողջույն բոլորին եւ բարի գալուստ իմ ալիք։ Այսօր որոշեցի սկսել մի վլոգ, որը որ չէի ասի այդքան էլ պատահական, ուղղակի արթնացա, որոշեցի վլոգ նկարել։ Այսօր մենք շատ լավ հետաքրքիր տեղ ենք գնալու, դրա համար որոշեցի, որ սկսեմ վլոգը առավոտից, մեր առավոտից, ու բացի դա էլ ես երբ որ YouTube-ում հարց էի տեղադրել, թե ինչպիսի վլոգներ կուզենայիք ավելի շատ լիներ իմ ալիքում, ես տեսա, որ մեծամասնությունը ուզում էին ընտանեկան վլոգներ։ Այսօր հենց այդ ընտանեկան վլոգն է, դրա համար մինչև վերջ նայեք, որովհետև շատ հետաքրքիր է լինելու։ Շրթունքիս վրա չգիտեմ ինչի հերպես է դուրս եկել, հիմնականում ինձ վրա դուրս է գալիս, երբ որ ենթադրենք հիվանդ եմ եղել ու քանի որ ես ջերմություն չեմ ունենում այդ ընթացքում, դրանից հետո այսպիսի մի բան է դուրս գալիս, դրա համար այսօր մի տեսակ այս պահին, այսինքն մինչև որ կպատրաստվեմ, այդքան էլ գեղեցիկ չի, դրա համար չեմ ուզում այս տեսքով եւ այս ռակուրսով շատ խոսել։ Եկեք գնանք տեսնենք երեխեքը պատրաստվել են, թե չէ, ասում են, որ լվացվել ու գան։ Լեո ջան, վերջացնում ես։ Այստեղ սպագետիս է բոբոփում, դեռ լավ չի եփվել, երևի մի 2 րոպե էլ ու արդեն պատրաստ կլինի։ Արդեն ինչքան ժամանակ է ուզում եմ մի լավ այսպես իմ ուզած ձևով տները մաքրեմ, հավաքեմ, մի քիչ գործ անեմ, բայց ես էլ չեմ հասկանում, թե ոնց է իմ օրը սկսվում ու ավարտվում։ Շատ-շատ դժվար է լինում, երբ որ ամեն օր ինչ-որ մի բան է լինում ու թեկուզ մի փոքր բանի պատճառով ուզում ես տնից դուրս գալ ու չի ստացվում։ Ինչ առնեմ։ Ստիկեր։ Տիկետ, մի կառնեմ։ Կամ ես խոսամ։ Այ։ Բարև։ Ինչ ես խոսես։ Բարև չենք ասում, որովհետև մի հոգի չի նայում, մի քանի հոգի են նայում, ինչ պետք է ասես։ Բարև։ Բարև բոլորին, մենք այսօր գնում ենք Ֆալին պարկ։ Դու ասեցիր այսօր ենք գնում, ես իրանց չի ասել ուր ենք գնալու, անակնկալ է ուզում անել։ Բարև բոլորին։ Իմ խելացի։ Իմ խելացի խելոք։ Լեոյիս աչքը չգիտեմ ինչ ա եղել, երևի մոծակներն են կծել ու սենց մի քիչ ուռել ա։ Ամեն տարի չնայած սենց ա լինում, Լեոն հիմնականում շատ սենց զգայուն ա ու իրա մաշկը այնպիսին ա, որ եթե մի հատ փոքր մոծակ էլ կծում ա, սենց կարմրում ա ու կարծես ուռում ա։ Հուսամ ավելի շատ չի ուռի այնքան, որ աչքդ փակվի Լեոս։ Իսկ հավաքելու հետ կապված ինչ էի ուզում ասել ավելի կոնկրետ, որ շատ-շատ ուզում եմ տանից կրճատել, հանել, չասեմ թափել, բայց գոնե տանել, Լեո, ինչ ես անում։ Ես քեզ չեմ ասել, այդ 6 7-ը մոռացի։ Վայ։ Տանել համապատասխան վայրում դնել, իմ տան շորերից եմ ուզում ազատվել, որովհետև ինձ արդեն ուտում ա մեր տան շորերի քանակը։ Մի արա, լավ, չես թողում խոսամ։ Արդեն սկսել եմ, մի քանի տոպրակ հանել եմ, դրել եմ, որը որ փոքրացել է, որը որ մաշված ա, սենց առանձնացրել եմ, որը որ ավելի թարմ ա, նորմալ ա։ Մի խոսքով սենց տարանջատել եմ, ամեն մեկին դասավորել եմ իրանց ձևերով, խելոք։ Հա, ի դեպ, դուք այս վլոգը չգիտեմ երբ կտեսնեք, քանի որ այս վլոգից առաջ դեռ մի քանի վլոգներ ունեմ YouTube-ում տեղադրելու, որ չեմ դրել նկարած վլոգներ, բայց այս վլոգում դուք Լեոյիս մազերը չեք տեսել ոնց եմ կտրել։ Մեր վարսավիրները, քանի որ շատ ուժեղ են, շատ պրոֆեսիոնալ են, ես իրենց ուրիշ բան էի ցույց տվել, էլի սենց կարճ էր իրականում ու ես եմ որոշել, որ հենց սենց լինի, բայց ես ավելի մի քիչ երկար, որ կողքերը թափվեր ականջի վրա, այդ ստիլը պահել էի, որովհետև իրան էդի շատ ա սազում, բայց սենց կտրեցին, մի քիչ այդ պահին չգիտեի ինչ անեի, ինձ ոնց տիրապետեի, որ Լեոյին սենց տեսա, համ էլ առաջին անգամ Լեոյին սենց տենալով, մի տեսակ ինչ-որ մի բան փոխվեց ու չկարողացա էլ ոչ մի բան անել, որովհետև շատ սիրուն էր սազում իմ տղուն։ Ահա, մյուս կողքը։ Մի խոսքով, ասում են, հա, հա, ինչ ուզում ես ասա, բայց իրանք անում են այնց, ոնց գիտեն, ոնց կարողանում են։ Ու Լեոս հիմա սենց մեծացել ա, մեծ տղա ա դարձել։ Ինչի՞ քեզ մեծ տղու նման չես պահում։ Հա, ինչ։ Ինչ, ինչ, ինչ։ Գնանք, սպագետիդ արդեն պատրաստ ա։ Լավ, տնից եկեք շատ էլ չխոսեմ։ Գնամ տեսնեմ Լինան ինչ անում, Լինան էլ էր պատրաստվում, արդեն մենակով են իրենք պատրաստվում երկուսն էլ։ Իրանց շորերը դրել եմ, խելոք տղես, լավ։ Երեխեքի շորերը արդեն դրել եմ, ես մոտավոր գիտեմ ինչ եմ հագնելու, բայց վերջնական որ պատրաստվենք դուրս գանք, այդպես կտեսնեք, որպեսզի շատ ժամանակս չգնա ու սենց չկենտրոնանամ միայն նկարելու վրա, ինչ ես արելու այստեղ։ Գնացինք, եկեք գնանք հաց ուտենք ու պատրաստվենք, երեխեք, որ չուշանանք։ Ամեն օր դուրս գալու տեղ ունենք։ Եթե լավ։ Դե լավ, արդեն կսկսենք կամ արդեն Family Park-ից, որ այնտեղ կլինենք, կամ էլ, չգիտեմ, երբ որ պատրաստվենք, տանը միայն փոքրիկ կմիանամ։ Ես հասկացա, որ մենք երկար ենք գնալու, որոշեցի մի քանի բան պատրաստել ինքս վերցնելու համար։ Իսկ դուք արդեն տեսնում եք, ինչ եմ վերցնելու ինքս։ Ի դեպ, ամենաինչ լավ բանը պատրաստել այսպես տժտժիկներ, որովհետև շատ, շատ թռնում ա, շատ ուժեղ։ Եթե հնար գիտեք, լայֆհակեր գիտեք, որ կարելի է այնպես անել, թե թռնի, խնդրում եմ ասել։ ժամ եղշիկ ուտել։ Այստեղ կանգնի իմ կողքը։ Այ նստի կողքս։ Բոլոր կես գնում ենք բաշել նոր ֆալինի պատ։ Նոր գնում ենք։ Ո՞ւս է։ Ինչքան ասեմ, որ լավ թարշ չի։ Հալու, հալու, հալու։ Գնում ենք դեն թարշ։ Հա։ Լեո, ինչ է։ Ինչ եմ ասել, Լեո, քեզ։ Լե, Ինձ նայ։ լավ։ Վայ։ Անի հələ հետ կանգ տեսնեմ լավ է։ Հա, շատ լավ է։ Քոնը ուրա։ Լավ, դե ժատ։ Հա, քիսա։ Մա, Լինա խնդրում։ Հա, Լինա, լավ։ Պիլա, պիլա, Այս Չեմ ունենա։ Մի քիչ երկար մնանք, էլի, չգիտեմ։ Ուտելու բան էլ եմ ուզում վերցնեմ, այնտեղ նստենք։ Après։ Մամա, ամես էլ մնա։ Չէ, դի հանում ես իր շորն ասակ։ Մամա, Հա, ջան։ այդտեղ չեմ ունենա բերենք։ Հեսա կտանենք մեջը նոր ջուր կլցնենք։ Լեո, Լեո։ Հետ արի, Լեո։ Մամա, պապա։ Մամա, ճիշտ է։ Չէ, սխալ արի մեջը։ Վայ, մամա։ Ինչ, ինչ է։ Այո։ Ինչ է, ես հագել եմ, դա ճիշտ է։ Սխալ է սարքել։ Վերջ պատրաստեք։ C'est bon. Où là-bas? Où là-bas? Ուր են գնում։ Family Park։ Այսօր ինչ եք ուզում նստեք, երեխեք, ամենաշատը։ Կարուսել։ Կարուսել։ Որ կարուսել եք ուզենաք ամենաշատը։ Հա, քանի անգամ կուզես նստես։ Մի հատ։ Մի հատ ու բոլա։ Մեկը գնամ եմ բանը ջուրը թափշու վերա, մեկը փուչիկելի վերա սենց վազեմ։ Մտածում ես ոնց է անցնելու։ Լավ։ Հա։ Հա։ Էլ։ Դու էլ ես մտածում որ լավ է անցնելու։ Հա։ Ուրախ ես։ Հա։ Սպասում էիր։ Հա։ Մամա, համել ընկերին եմ ասել, ինքն էլ կգա։ Հա։ Հա, ասել Իլյա, դու էլ կգաս, ասել է հա։ Молодец, ապրես։ Բա դու, Լեոն վրաս գնացա, քեզ չհասցրեցի։ Խաբլողներ։ Բա դուք չեք քնելու։ Բա ասում էի չեմ քնելու, Լեո։ Լինան պատահական հաշկեր բացեց, մի անգամ ցելել է, յանի ասի ինքը չի քնած։ Լեոն քնած է։ Լեո։ Լեո։ Շուշմնա իմ տեղս քնի։ Լեո։ Շուշմնա իմ տեղս քնի։ Հասել ենք, ինչ քնի։ Լեո, Լեո։ Լեո, Լեո, հասել ես։ Ասում ես չեմ էլ քնելու։ Ոյ սիրուն տղա։ Ասում ես չեմ քնում։ Կորել է։ Ուղդ կորել է։ Հա։ Ոյ քո։ Իմ ուղերս մեծացել, իմ ուղերս նստել այդ կարուսելի մեջ։ Իջեք, լավ, իջեք։ Հիշում եմ, հիշում եմ, հիշում եմ։ Ինչ էր, տեսա՞ք դեժավին ինչ արագ էր։ Հասանք։ Որոշել էինք առավոտից հենց բացվելու ժամից գայինք, բայց ժամը 3 ժամից փակվում է։ Ագանձս։ Ջան։ Ուզում եք լողանալուց սկսենք, թե կարուսելներից։ Լողանալ, լողանալ։ Հովանալուց։ Էս չենք դուրս գա, որ մտնենք ստեղ էլ։ Կարուսելներից երևի սկսենք, հե, երեխեք։ Ալաֆան էլ կգանք, կմտնենք, մի հատ լավ կհովանանք ու կգնանք։ Կարող ենք գնալ, մամա, էլի, էլի։ Հա, բոլորն էլ կարան գնանք, բայց եկեք էսի վերջում գանք, որ արդեն հենց լավ հոգնենք, գանք մտնենք ջրի տակ, հովանանք, հա։ Դե գնացինք կարուսելներ։ Բայց հիմա է լավ շոկ, ինչ կարուսել։ Որ է, Լինա։ Նստենք էսի, Լինա։ Հելենայ։ Բայց դու կարաս։ Լավ, եկեք, պապան ուզում է ջրից սկսենք։ Շորերով է։ Չէ, խի շորերով, շորեր բերել եմ, որ հանենք։ Հանենք, արենք։ Ես ինչքան էլ մարդ կա։ Լեո ջան, Վալես մի շպրտի, Վալ, մի տեղ դիր, որ չկորի։ Հերթ են կանգնել, որ ջուրը թափվի, լցվի իրանց վրա։ Ես ինձ հետ բերել էի լողազգեստ, բայց չեմ ուզում մտնել։ Դե գնացեք։ Հերթով բոլորը փորձում են։ Սա մի քիչ վտանգավոր էր, մենակով երեխեքին չէր կարելի հաստատ, 10 տարեկանից է, Լինան Սիփանի հետ գնաց, Լեոն մենակ։ Հիմա ես էլ փորձենք, երեխեքը սրանք շատ են սիրում։ Ես էս եմ փորձելու անպայման։ Ես շատ եմ սիրում էս վտանգավոր, ամեն ինչ էքստրիմի հետ կապված, ատրակցիոններ, չգիտեմ, էքստրիմ ինչ-որ բաներ, լրիվ իմ համար է։ Մամա, Ջան։ բայց մակիլաժի համար է։ Սա կարաս դու սա։ Բայց ինչի՞։ Այդքան էլ վտանգավոր չէր։ Բայց մամա, մակիլաժի համար է։ Երևի à partir de 6 ans։ Կարա։ Այո, կարար։ Լինա, վայելում ես։ Պապայի հետ լավ ա։ Լինա։ Լեո ջան, այս անգամ դու մեր հետ ես։ Ո՞նց ես, տղես։ Լավ։ Լավ, վախենալու եմ։ Այս բայց շատ Էլի չեն թողել հաստատ բոլոր տեղերը։ Էլի եկավ այդ մեկ տասի պրոբլեմը։ Բարձրանում ենք, լավ։ էլ չթողեն նստես, չլացես, մենք քո համար ուրիշը կգնանք կնստես հիմա։ Գնանք, շատ լավն էր, շատ։ Հավես էմոցիաներ էր։ Մի հատ էստեղ նայեք, մեզ անմահացրել էր էստեղի կամերաները, ու ես այս նկարը տպեցի, վերցրեցի։ Իսկ հիմա եկել ենք ստեղ, որ գոնե Լինաս ստեղ նստի։ Իմ աղջիկ, մենակով չեն թողում։ Անցած տարի Լեոին չեն թողում։ Լեո, գոհ եղի, որ Լինա, գոհ եղի, որ էս էլ թողում են նստես սենց։ Ահա, պապա, ուղղակի փուչուր է։ Հա, հիմա դու ես փուչուր։ Դու ես փուչուր։ Երեխեք, ես ստիպված նստել ենք այս փոքր տեղը։ Գալիս է։ Լինայից նեղացած մռութները։ Մյուս տարի երևի կա։ Մյուս տարիներ չի լինի։ Լեո, պատրաստ ես։ Չես վախենա։ Դու մեզի սիրուն կնայես, Լինա։ Լինայի դեմքը։ Ասել է իրարից չբռնվեք։ Հա, ահա։ Հա, ճիշտ է ասել, բալո, ճիշտ է։ Լավ ես հիշում։ Ինչ խոր է գալիս։ Էս ինչ լավ քամի ա խաղում վերևը։ Խակ լավ։ Լինա, Լինա։ Տղես ուշադիր էր, բռնես, դա։ Մեծացել ես։ Ուրախ եմ ուղղակի, չէ մեծացել այլ ուրախ։ Մեծացել է։ Ասում ա ոչ թե մեծացել եմ, այլ ուրախ եմ։ Ստեփանես ինչ լավ ա գնում, չգաս խփես մեզ։ Վաղ։ Սիրտս խառնում ա։ Խառնում ես, տղեկ, չասեցի։ Չէ։ Բայց հա, իմը խառնում ա։ Այս կարուսելը խորհուրդ չեմ տա նստել ընդհանրապես։ Այդ կարուսելից հետո ես էլ Սիփանն էլ, Լեոն չէ։ Ես ու Սիփանը լավ չենք արդեն։ Ինքը այդքան արագ չի պտտվում, բայց ոչ թե արագությունն էր պատճառը, այլ մի քանի րոպե ուղղակի սենց կլոր պտտվելը, ինչը սենց այդ գլխապտույտը առաջացրեց սենց սրտխառնոց։ Լեոն ուր գնաց։ Լինաս լավա չնստեց, իրան չթողեցին նստեին։ Բայց Լեոն շատ լավ ա, Լեոյի վրա բան չկա, ասում ա կարամ գնամ էլի նստեմ։ Մի քիչ դզվենք ու գնանք մյուսները նստենք։ Լավ էր չնստեցին, այնտեղ շատ ուժեղներն էլ կար, բայց մտածեցի հենց որ սրտխառնոց կառաջացնի, դրա համար չնստեցինք Սիփանի հետ էլ։ Լվացվեցի։ Հիմա ինչ լավ ա որ դզվեցի, ես արդեն մտածում էի վերջ տուն պետք ա գնանք։ Ինձ լավ ջրել եմ։ Դզվեցիր դու։ Հա, բայց հիմա անցավ Սիփան։ Իսկ ինչ է։ Ասում եմ, այսքան ինքը արագ չէր, որ արագությունից սրտխառնոց Մենք ունենանք, սովոր բայց չենք, չէ։ ամեն օր կարուսել չենք Դե չէ, դի կապ չունի, բայց պարտադիր չի ամեն օր նստես։ Ուղղակի ինքը սենց անընդհատ մի քանի րոպե պտտվում ա։ Հիմա էլ Լինան գնաց։ Տենամ ինչ ա։ Դրա զուգարան։ Լինան էլ ա ուզում քո պես լվացվի, որովհետև։ Լվացվի։ Ինչ եմ արել։ Բայց ես գիտեի դու այն բամբակն է ալելու, նայ։ Հալո, բոմբոկը չէ, գոնց ես պախպաղակ ուտես Հովանաս, արի։ Հա, ուտեի։ Կյանք։ Դու ես կբաժանեմ։ Ադու մամա։ Մաման չի ուզում։ Լինա, ով ա ուզում Հովանա։ Դու ես։ Ինչ է, ձմերուկ ա, թե ձմերուկի պախ։ Ձմերուկի պախ։ Ձմերուկի պախ պաղակ։ Պապա, չէ, ուտի, շատ քաղցր ա։ Կամ որ դու ուտես։ Ասում է քաղցր ա։ Չէ, գիտի որ դու քաղցր չես ուտում, ասում է շատ քաղցր ա, դու մի կեր։ Բացվեմ ուտես։ Ուշադիր, ուշադիր, Լինա ջան։ Օ, ինչ լավն ա, Լեո։ Հələ հոտ քաշեմ։ Լավն ա։ Տվեք ես սա կթափեմ աղբը, Լինա, ինչ լավն ա։ Կորիզները շոկոլադ ա, ոչ թե կորիզ, գանձ։ Տուր, Սիփ։ Ամառը տանջատի ուտենք, էլի։ Հանգիստ կերեք, հանգիստ, հանգիստ։ Կամերան արդեն մեր տան անդամն ա կամերան։ Այստեղ աղբաման ներկա։ Բամբակ էլ կվերցնեմ, բայց հետո։ Էսի հիմա կերեք, հովացեք։ Մոռացել էի, հա, թարմ ձմերուկ էի վերցրել սառը։ Բայց ոչինչ։ Հա, այդ էլ վերջում բան կանենք, ուտենք կգնանք երևի։ Հիմա արդեն ցեխ ա եղել։ Չէ, սառուցները մեջն ա։ Վայ, սառուց կա, էդի հələ կպահի արխային։ Էս միակ պարկն ա երևի տուղում, որ համեմատած մյուս պարկերի ավելի թանկ է, բայց բոլոր ատրակցիոնները այստեղ անվճար են։ Օրինակ մեր մոտ էլ կա Սիփան մի հատ տուղնորդում էլի շատ լավ պարկ կա, Լուլու պարկն ա այդտեղ, ես մի անգամ եմ գնացել, բայց ատրակցիոններին հավելյալ վճարում ես։ Այստեղ վճարում ես 22 եվրո մեկ հոգին, այսինքն մոտավորապես 10,000 դրամ։ Ու գալիս ես այս բոլոր ատրակցիոններից օգտվում ես, հա, ասեցի մեկ հոգին կարող ես դա ոչինչ։ Ջան։ Բայց ոչ բոլորն անվճար։ Չէ, բոլոր ատրակցիոնները անվճար են, բայց բաներն ա այստեղ, բիստրո կա։ Ինչ են ասում, բիստրոյին։ Ինչ որ ուզում ես արդեն Առնես ուտես, ուտելիքները, հա, դրանք արդեն դու ես առնում, բայց ատրակցիոնները, հա։ Բայց լավ ա, ինքը մեծ այգի ունի, կարաս պիկնիկ անես, ես բերել եմ, մեքենայի մեջ եմ ուղղակի թողել։ Կարանք հանգիստ պիկնիկ անենք, սեղան աթոռները սիրուն դրած ա, խորոված էլ ես կարում անես։ Իսկ այս բնությունը, որ ամեն ինչ ասում անես, հա, հանգստացնում, ուզում ես քնես։ Կուպալնիկներով են, հա, լրիվ ման գալիս, հղիածխում ա։ Հետևը դա։ Դե ստեղ շատ են։ Մամա։ Սիգարետը չէ։ Մամա, Ջան։ ասում եմ բամբակ առնես։ Չենք եկել այսօր այստեղ ուտելու, եկել ենք լավ ժամանակ անցկացնելու։ Կարող է գնաս մի քիչ լավ ժամանակ անցկացնես։ Ձերքս, ձերքս։ Հələ սրան նայ։ Էլ ինչ ես արել, Լինա, իրենց տվել երկուսն էլ։ Հա։ Լինա, լավ է։ Հələ ստևի երեխան նայ, գետին է նստած հողերի վրա, մազերը սեղանի կողմը։ Սիրուն երեխա է։ Այ Լինա։ Ուշը գնա փոխի ուշը իրա։ Ուշը գնա փոխի ուշը իրա։ Գնա ուշը փոխի դու։ Գնա ուշը ուշը։ Սիփան ջան, լավ եմ քեզ ման տալիս, ասա։ Գոհ ես, Սիփո ջան, քո արձակուրդներից։ Գնանք մանկականն էլ մի քիչ քշենք նոր, լավ ուրախանամ։ Որը։ Մանկական կարուսելների վրա ես շատ եմ ուրախանում։ Սիփանը, գիտեք, չէ՞, ինչքան ասում եմ, արի գնանք այն էքստրիմ կարուսելների, ասում է, չէ, չէ, բայց ճիշտ ասում, որովհետև այս բանից հետո սրտխառնոցը իրոք առաջացավ։ Չի գալի, այդ ուժեղ ատրակցիոնները նստենք, մի քիչ սենց vibe ունենանք։ Խառնում է։ Սա գնանք այն մանկական։ Գնաց։ Կամերայից փախնում ա Սիփանը, ջան։ Ես էլ փախնեմ։ Որ էլ փախնեք, ձեր հետևից գալու է իմ կամերան։ Գնանք իմ աղջիկ։ Գնա իմ բալես։ Որ գալիս ենք այստեղ, վլոգը մի քիչ երկար ա լինում ու հիմնականում այս ատրակցիոններն են լինում։ Բայց դե դուք նշել եք, ինձ ասում եք, որ ընտանեկան վլոգներն եք հավանում ավելի շատ և ավելի շատ եք ուզում տեսնել ալիքում։ Այնպես որ մինչև վերջ կնայեք։ Հիմա ուզում են երեխեքը բարձրանան այստեղ։ Չէ, էսի ջրով չի, Սիփան, էսի էս տապիները վերցնում ես։ Չէ, տապիներովն ա, Սիփան ջան։ Ու բարձրանում ես, տապիով սղում ես, սա ջրայինը չի։ Չէ, էսի տակ ժեշտ ա, կվառվենք, արի։ Լեոն էսի անցած տարի արել, բայց եկեք, եկեք, էսի չանենք, լավ։ Այդտեղ մի բան ենք, ինչ էլ ա, տեղ թող էդի։ Եկեք, եկեք, եկեք։ Դե դու մենակովդ գնա, արա, արի։ Տեղից ա, տեղից ա։ Չէ, էստեղից չի, Սիփան ջան, Լեոն լավ գիտի։ Գնա։ Սողցիղն ա։ Չէ, Սիփան ջան։ Վայ։ Վերևից են բարձրանում։ Հա։ Հաջող տղես։ Բայց էսի պիտի որ ջրով լինի, էլի։ Էսի ջրայինը չի, ջրովները դե են դիմացներն են, էլի։ Էսի էս բանիով ա ու էս արևի տակ էլ լավ վառվում ա, հա։ Դա տակ տակ վառվում ա։ Էս ցույց տուր։ Այս Family Park-ի էս վլոգները որ նկարում եմ, այդքան շատ չեք նայում։ Բայց հույս ունեմ, որ այս վլոգը նայելու եք, որովհետև ձեր իսկ ցանկությամբ նկարում եմ սա։ Բալ մի գնա, էդի վտանգավոր ա, դու մի մտի։ Գնա, համել էստեղ խաղ ա, այ վառ է։ Իջի տղես։ Արած գոնե ճիշտ անես տղես։ Տանե, բաց ա թողել, տապի չի։ Անենց էլ տաք ա ախր, ոնց ա իջնելու։ որ էլ չնստեցին։ Մենակ մենք ենք նստել, իրավ է։ Լիլան սենց հազիվ հասնում է։ Բայց մամա հետո կա։ Բայց Լիլան հասնում է բոյը։ Հա, մազով։ Բայց մամա։ Ինչ հազիվ։ Լիլա, եթե նստես, գոնե։ Կնստես։ Մամա, տենաս ինչ անում, փափան ալի։ Մամա, այդ Այդ ուղղակի հանում է վերև, իջացնում է։ Էսի ոնց որ չկար անցած անգամ որ եկա։ Լավ ես քշում, տղես։ Լիլա շատ լաւ ա քշում, չի խփում։ Իրան որ չխփեն, ինքը չի խփում։ Ադայս, յոնում ա պտի, պտտի, պտտի։ Այ, Լիլա։ Պարդոն։ Դիմա։ Դե արա, լա, մենակ որ արա։ Քշի գազ արա։ Ապրես, Լունիկ։ Ու լավ է, այստեղ գիտեք, որ նա, չգիտեմ, նշել եմ թե չէ, որ բոլոր տարիքի մարդկանց համար տեղ կա, այսինքն 0-ից սկսած շատ բեբե չէ, 0-ից չէ, բայց մի տարեկանից սկսված արդեն երեխաները կարան այստեղ գան ու կարուսելներից օգտվեն, որովհետև շատ փոքրերի համար էլ կա, մի քիչ ավելի մեծ, ավելի մեծերի համար։ Դրա համար չես ձանձրանա, որ տարիքի երեխա էլ որ լինես այստեղ։ Այն մի քանի ամսական երեխեքն էլ բադուտ կան։ Բադուտ կան ու այդ բադուտների մեջ էլ կարան խաղան։ Ինձ հիմա այս մի կարուսել, ասեմ, թե ատրակցիոնն է ավելի շատ հետաքրքիր, ինքը ինչ է, ասենց ինչ vibe ա տալիս, էլի։ Սա ատրակցիոնի հետ եմ։ Այս պատկերան ես բարձրանում ա ոնց ա իջնում։ Իրար հետ գնամ։ Արա, օխ, չի։ Էս էր սրա vibe-ը։ Աստված իմ, ամենավերևից իջացնում ա, այսինքն թողնում ա քեզ ստեղ։ Ալալա, չգիտեմ, փորձեմ թե չէ։ Ինձ թվում ա, այդ գցելու ժամանակ սիրտդ մի քանի վայրկյանով կանգնելու ա, նորից աշխատի։ Օգնել եք, եկեք։ Լեո ջան, արի։ Ես մենակ եմ նստել, բայց չգիտեմ ինչի եղավ, որ մենակ իմ հետ կարար սենց բան լիներ, որ իմ հետևն էլ մարդ նստեր։ Բոլորը, ովքեր որ մեկ են, մեկ են գնում, բայց ես իմ հետ հարևան ունեմ։ Գնաց։ Այ, հենց էս էի ուզում։ Այ, էս էի ուզում, հիշեցի, որ Երևանում։ Էլի որ գնում ենք։ Երևանում ես ամենաշատը այդ գնացքն էի սիրում, այն ամենահարագը։ Ու ես մի ժամ ա հերթ էի կանգնում սրա համար։ Էս է։ Ոյ, ես մի քիչ ավելի բան էի պատկերացնում, մտածում էի, հեսա գորգորոցը սկսելու եմ։ էլ են վառում, բայց հեսա տես Լինաս ոնց է թռնում։ Դու Լինային նայ, նայ։ Ես էլ չեմ կարում, վառվում եմ։ Մամա, հիմա Լինա ջան, ինչ է տանենք։ Վատուց, բա ինչ էիք անում նոր։ Ստեփան ջան, գալիս հիմա գնանք այդ մի հատ ուժեղ vibe ստանանք գալ։ Ստեփանին ասում եմ արի գնանք են հավես, չգիտեմ, որ սենց մի հատ vibe ստանա, չգիտեմ, էքստրիմ կարուսելներ նստենք, ասում է չէ։ Նստել աստեղ երեխեքի բաթուտի մեջ իր համար խաղում է, դուրս չի գալիս։ Հիմա ով է մեզանից ավելի շատ երեխա, ես թե Ստեփանը։ Հիշում եմ նախորդ մեկնաբանություններում գրել էի Կանա ջան, երեխեքի պես հավես ուրախանում ես, հա, ես այդ ձև եմ, բայց այս տարի ոնց որ զգում եմ, որ արդեն հեսա 30 եմ դառնալու։ Տարիքն իրան նանում է, էլի։ Այդքան հավեսով չեմ էլ երեխեքի հետ խաղում, թե շոկն ա, չեմ հասկանում։ Ավելի հանգիստ եմ հիմա։ Չենք հասցնում, ամեն անգամ մենք որ գալիս ենք այստեղ, միշտ լինում են ատրակցիոններ, որ չենք հասցնում նստենք կամ մինչև վերջ խաղանք։ Արդեն 3-ից երևի այստեղ ենք 2:30-ից, ու հեսա արդեն 5:30 ա լինում, 6-ին փակվում են։ Այսօրվա unboxing-ը մի քիչ ուրիշ տիպի է։ Էս իմ սառնարանի տոպրակն է։ Վայ, սառուցներս լրիվ հալվել ա մեջ։ Սրա մեջը առաջ սառույց կար։ Բանան, սառը ջուր, ձու խաշած, համով պտպտված, պտիկ եմ ասում, բրաունի, ձու և ամենակարևորը, ձուներու։ Դե քիչ լավ սառն ա մնացել ջրերը։ Սրանք ջուր են դարձել, բայց սառն են։ Էս էլ ա հալել, բայց չէ, մեջը սառույց կա հալել։ Սրանք սառույցներ են, որ դնում եմ հավելյալ սրա մեջ ու ավելի սառն ա մնում, թարմ ա մնում։ Հիմա ամեն ինչը թարմ է, թարմ ա, այնպես որ համեցեք ուտեք։ Վերջ երևի, ես միտքեր էլ ունեմ, մտքերը հետո կհանեմ։ Տղես, բայց լավ էլի Լինա։ Իրա պապայա։ Լրիվ։ Լեո, ոնց ես կարմեր է բալ։ Լինա, մի հատ ձու, մի հատ ձմերուկ, մի հատ ձու, մի հատ ձմերուկ։ Ստեփանը կռիվ ա անում, après c'est moi, բայց Ստեփանը որ նստել է, մենք պիտի քաշենք, չգիտեմ իրան ով ա քաշելու, իրան ավելի շուտ երեխեքը գցում են գետին։ Այ Ստեփան։ Վայ, Լինա։ Ինչ եղավ։ Հա, ես էլ գիտեմ ցավացրել, ասում ա ուզում եմ։ Գնա նստի, վախեցա։ Հեսա բոլորը տնգնում եք, c'est Լինա après։ Ouais. Տեն մեն չեն կարում, ասում են լավ, չկա, չկա, թռնենք վրեքները։ Խեղճ կով։ Всё, բոլորը գնացել են, մերոնք դեռ մնացել են, մերոնք չեն գնում։ Վայ Սիփան, վայ Սիփան։ Ինչ էլ տանջվում ես։ Մի հատ էլ ես անեմ։ Չկա, չկա, Լինա։ Լին։ Այ, Լինա ջան, Չեղավ։ Լեո, Լինա, ուր եք։ Ստեփանի ուրախությունը նայեք։ Regardez le plus grand coup sport de balle. Ու այս ուրախ նոտայով էլ եկեք փակեմ մեր այսօրվա սիրուն հավես վլոգը։ Կարծում եմ ձեզ էլ հետաքրքիր կլինի, դուք էլ մինչև վերջ կնայեք, մենք շատ վայելել ենք։ Հուսամ, որ գոնե էկրանից այն կողմ ինչ որ չափով դուք էլ կվայելեք մեզ հետ։ Դե ինչ, ահա եւս մեկ առօրյա վլոգ, որ նկարեցի ձեզ համար, ընտանեկան։ Ու ասեմ, որ շատ-շատ հետաքրքիր ու էլ ավելի սիրուն վլոգներ են ձեզ սպասվում։ Շատ ճակերտներ չբացեմ, որովհետև այս վլոգը չգիտեմ երբ եմ դնելու, բայց իմացեք, որ շատ սիրուն սենց թեմաներ են, որ հեսա գալու են։ Շատ սիրուն նյութեր ունեմ ձեզ համար պատրաստած։ Այսքանը ձեզ բոլորիդ պաչիկներ եմ ուղարկում։ Ձեզ շատ սիրում եմ, մնացեք ինձ հետ եւ եթե չեք բաժանորդագրվել, բաժանորդագրվեք, որ այս մեր սիրուն ընտանեկան հավես վիդեոները դուք էլ բաց չթողնեք։ Լինա ջան, դուրս արի։ Չէ, չես ուզում տրակվի։ Ո՞վ է տրակվում։ Չի ուզում, որ այս բաները տրակվեն։ Իջացրել են, իջացրել են հալածումը։ Արդեն փակում են։ Վայ Լինա։ Վայ Լինա, վայ իմ Լինա։ Նայ, կովիկին էլ են իջացրել, էս էլ կապիկներին են իջացրել, բոլոր իջացրել, ասում են, էս էլ են իջացրել, նայ իջնում է, նայ, նայ, նայ իջնում է, նայ, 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 նայ իջնում է, ասում են վաղը կգաք ելի։